Դատե այն անձանց, ովքեր հաղթել է հարաբերական պատերազմը։ Կապ չունի որոնքերի հիմքերը։ Ես չեմ էլ ասում, որ ներկա իշխանությունները իրականացնում են այդ իրերը։ Բայց ավելի վտանգավոր է, եթե իրենց սրտից բխած գործը դա է։ Ես պետք է մեջբերում անեմ, որ գեներալ լեյտենանտ պրոֆեսոր Քոթանջյանը հստակ կոչ է արել արդեն երկրորդ անգամ, որ երբ որ դու հայտարարում ես ռազմական դրություն, այդ ժամանակ որոշ բաներ դու պետք փոխես եւ քո ներքին կյանքում։ Այսինքն արդեն ասեցումը, եթե չդադարեցումը այդ դատական գործընթացների, դա կներեք այ բուրբենի քաղաքականը, անկախ քո սիրած, չսիրած, եւ այլն այդ կմահաճույքներից։ Դա Քոթանջյանը այդպեսի մի հայտարարություն արեց, բայց այն աբսուրդային բան էր, կարի չէր համաներում չի, հետո դատեց, հետո որոշեց, որ հանցակործներին իմ այն համաները։ Չէ, համաներումը կներեք, դա ծուղակ է։ Կրկնում եմ, մենք ունենք այսօր խնդիրներ օրհասական, որոնք ոչ միայն զինված ուժերի հետ են կապված, այլ մենք պետք է եւ ներքին այդ համերաշխության դաշտը կայացնել, ոչ թե շարունակենք բաժան-բաժան անել ու կրկնում եմ, ուզում է կամա թե ակամա կատարել այն իր ձերը, որոնք որ Ադրբեջանի կայքերում են դատում, փայփայում են, որ երբ կդատվեն այդ երկու նախագահները, որոնք չի շարժում մի պատգամավոր նման առաջարկ չարեց ազգային ժողովի Մի քանի անգամ ասել եմ, որ նրանք չեն տիրապետում անգամ այն գիտելիքներին, որոնք որ ստանում են էլեմենտար միջազգային իրավ ինստիտուտներ են ավարտել, բայց իրականում դա էլեմենտար գիտելիք է։ Իրենց սեմինարներով են ստացած գիտելիքներով են այսօր շարժվում։ Խնդիրը գիտեր, ես ասել եմ, չգիտեք, հրավիրեք մասնագետներին, եթե չեք հրավիրում, ասենք երկու վարկած կա։ Կամ դուք չեք կարողանում, կամ դուք չեք կարողանում, որտեղ հրաժարվեք այդ իշխանությունից, կամ դուք միտումնավոր եք անում, դրա մեջ կա հանցագործության հատկանիշներ։ Ես դա ասում եմ արդեն քանի ինչքան ժամանակ, ամեն մի իմ ելույթի, հարցազրույցի ու այլն։ Այսինքն այս քոչանեք ու ավարտում եք։ Քոչից հետևյալն է, սիրելիներս, այս կենացումահու պատերազմը շարունակություն ունի մշտական, մշտարդուն պայքարի մեր ոչ միայն գոյատևման, այդ շարունակելիության և զարգացման։ Չմոռանալ, որ հայերը, հայությունը այսօր հերթական անգամ հայտնվել է քաղաքակրթական այդ բախման առաջի գծում։ Առաջի անգամ չէ, որ մենք հայտնվել ենք այդ իրավիճակում։ Մենք ոչ միայն կարող ենք դառնալ, մենք պարտավոր ենք անել։ Մենք պարտավոր ոչ իշխանությանը ես վաղուց արել եմ, որ դորել եմ, չգիտեք հրավիրեք իմացողներին, չեք անում, չեք հրավիրում, ուրեմն հրաժարվեք։ Շատ լավ։ Իգի, ես անիչ կոչ ունեք իշխանություններին, այս բանտարկյանները, դատական պրոցեսների հետ կապված, կամ չգիտեմ երկրորդ, երրորդ նախագահի, որ ինչ որ կոչ ուներ իշխանություններին, հատուկ կոչ ուներ, պարզապես ուզում են, որ դիվանային դատակարգում իրենց ճիշտ պահեն և կարողանա այն հաղթանակները, որ մեր բանակը այսօր իրականացնում է, հաղթանակները անդրադրեն նաև դիվանագիտական ճանապարհում, իսկ մեր ժողովրդին կամ քննարկում, որպեսզի կարողանանք այս պատերազմը։ Չէ, կարծում եմ, պահը պիտի երկրորդ երրորդ նախագահներ Արցախում լինեն, թե իրենց որոշել են։ Ես կարծում եմ, բոլորս պիտի Արցախում լինեն։ Շնորհակալ եմ, ծանոթները եւ բոլորս։ Շնորհակալ եմ։